Կուզեի լինել ձեր պատանեկությունը։ Այն բարալիկ սևահեր տղան, որ գլուխկոնձի տալիս խճճվել էր խոտերում ու կռի վերանում իր ապրած չապրածի հետ։ Բայց որը գիտեր սիրել ու սերանել գժի պես։ Պատրաստ եմ լինել նույնիսկ այն կարմիր բլուզով խենթը, որին չհասկացան ու թոթով լեզվի համար խաչեցին։ Կուզեի քայլել ձեզ հետ ծերության ճամփով, հագնել կզակը ծածկող մորուք ու անփույթ սանրած մազեր, գերել, գայթակղել ու հեռանալ վայրենու պես, քանի որ համակ աշխարհում մի սեր կա, անունը արվեստ։ Կուզեի խոսել ֆրանկոֆոնների պես ծորելով և գիրիլիկ լեզվի սխալ շեշտադրությամբ, որն այնքան քաղցր է հնչում, երբ խոսափողը ձերն է, երբ այս վայրի աշխարհին բացատրում է ազգերի ինքնորոշման իրավունքը։ Կուզեի երգել ու իմ անվարժ ձայնով արցունք բերել ձեր աչքերից, որ արտացոլվեմ մի կաթիլում, ներծծվեմ մաշկի մեջ ու դառնամ մասնիկը ձեր պատանեկության, ծերության, ապրածի ու չապրածի։